Բարև ձեզ, ռադիո ջան եմ միացրել, բնականաբար օրը 24 ժամ հայրենասիրական երգեր են, հիմա երբ լսում եմ այս երգերը, մտքովս գիտեք ինչ անցավ, անպայման ուզում եմ երևի թե այդ մտքով սկսեմ հիմա այսօրվա իմ լայվը, այս ամեն ինչից հետո ոնց ենք լսելու այս երգերը, այսօր հաղթել ենք, այսօր դուխ ունենք, այսօր դուխով ենք, հայ զինվորի մասին երգը երբ առաջ լսում էինք, հպարտությունից մեռնում էինք, եթե արտասվում էինք, հպարտությունից էինք արտասվում, նրանց կորսված, զոհված կյանքերի համար էինք արտասվում, բայց հիմքում հպարտությունն էր, հիմա ոնց ենք լսելու այս երգերը, երեք իմ լավ ընկերը, տաղանդավոր ռեժիսոր Մհեր Մկրտչյանով հեղինակեց, ստեղծեց կյանք ու կռիվ հիասքանչ ֆիլմերը, գրել էր, հարց էր բարձրացրել, ոնց պետք է նայենք այդ կինոն, ոնց պետք է մեր մեջ ուժ գտնենք, որ նստենք ու նայենք կյանք ու կռիվը, ինչքան ոչ ակտուալ, ինչքան ուժը կորցրած ֆիլմ դառավ մի օրում կյանք ու կռիվը, հիմա իմ այսօրվա ուղերձը կամ ուղերձի առաջին հատվածը ես պետք է ուղղեմ իմ ընկերներին, հարազատներին, բարեկամներին, քույրերին, եղբայրներին, ովքեր ապրում են Սփյուռքում, ձեզանից յուրաքանչյուրը 45 օր ես գիտեմ, որ համարյա չի քնել, ձեզանից շատերը մասնակցել են այն հսկայածավալ աշխատանքին, որ տարվեց ու արվեց Լոս Անջելեսում, ձեզանից շատերը իրենց կոմֆորտ լևելից դուրս արել են աշխատանքներ, ֆիզիկական, ֆինանսական նվիրատվություններ, ու ձեզանից շատերը իմ նման արդեն մի քանի գիշերա մխում են, մխկտում են, լացում են ու հասկանում են, որ ամեն ինչ կորցված է։ Ես հիմա քշում եմ ֆրիվեյով եւ ես լավ էի զգում, որ անցած 40-45 օրվա ընթացքում միանգամից կարողանում էի տեղորոշել ու միանգամից ճանաչել, թե որ մեքենայի վարորդն է հայ, որովհետեւ Արցախի դրոշներ էր ծածանվում համարյա բոլոր հայերի մեքենաների վրա։ Լոզունգներ էր գրված համարյա բոլոր հայերի մեքենաների վրա։ Հիմա ինչ պետք է անենք մենք այդ լոզունգները։ Արցախ ստրոնգ վերնաշապիկները ոնց պետք է հագնենք։ Արցախի դրոշով մեքենաներ ոնց պետք է քշենք։ Սա հարցեր է, որ ինձ տանջում է, ես վստահ եմ, որ բանական յուրաքանչյուր սփյուռքահային ու մարդուն է տանջում։ Ուրեմն հիմա հարցս ձեզ սիրելի սփյուռքահայեր։ Մենք հավաքվեցինք Տեսլա ընկերության մոտ բողոքեցինք Արբանյակի համար, որ պետք է համագործակցեր Ադրբեջանի հետ եւ ուղարկեին տիեզերք։ Մենք հավաքվեցինք տեխնոլոգիական կենտրոնների դիմաց, որոնք վաճառում էին ինչ-որ մասեր բայրակտարը ստեղծելու համար, ու նրանցից մի քանիսը հրաժարվեց։ Մենք հավաքվեցինք CNN-ի գրասենյակի մոտ, մենք հավաքվեցինք NBC-ի կենտրոնակայանի մոտ, որովհետև նրանք չէին լուսաբանում կամ վատ էին լուսաբանում։ Մենք հավաքվել ենք ու շատ ենք հավաքվել Թուրքերի եւ Ադրբեջանի հյուպատոսարանների շենքերի մոտ մեր բողոքն ենք արտահայտել։ Երիտասարդ դաշտակները 7 օր ու գիշեր հացադուլ արեցին։ Լավ, շատ լավ։ Ես ամեն օր հպարտանում էի, յուրաքանչյուր այդ ակցիայով, փորձում էի մասը լինել, փորձում էի մասնակցել։ Լռությամբ silent ինչ-որ բողոքի ակցիաներ արեցինք, գոռալով, գոչալով քայլարշավներ արեցինք, ինչ ասես արեցինք, հիմա ինչի ենք նստել լուր, հիմա ինչի ենք նստել լուր և կենցաղ բերել, են խոսակցությունները, որոնք պետք է բարձրաձայնենք, ուր են դաշնակները, ես դաշնակցական չեմ, ես կուսակցական չեմ, ես ոչ մի կուսակցություն չեմ հարում, Լոս Անջելեսում չկան թասիբով մարդիկ,
Դաշտակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին ձերբակալել էին։ Ինչի չեն հավախնվում դաշտակները 7 օր ու գիշեր երիտասարդ երեխեքը ճոզալ այդ հրաշք երեխեքը հացադուլ էին անում։ Հիմա ինչի դուրս չեք գալի հացադուլ հայտարարեք։ Ձեր ղեկավարին են բռնել։ Ուր են ավանդական կուսակցությունները։ Ուր է եկեղեցին։ Ուր եք երկու եկեղեցիներ, երկու առաջնորդներ, երկու սրբազաններ։ Կիլիկյո թեմի ներկայացուցիչ, Էջմիածնի թեմի ներկայացուցիչ, առաջնորդներ։ Ցանկ եմ հրապարակել երեք իմ Facebook-ի էջում։ Անվերջ ցանկ է, թե ինչ եկեղեցիներ, ինչ մշակութային գոհարներ ենք թողելու Թուրքին ու դուրս գանք։ 5-րդ դարից մինչև 2006 թվական կառուցված եկեղեցիների անուններ են։ Դեպի զուգարան տանող արահետներ են դառնալու այդ քարերը այդ եկեղեցիների։ Թուրքերի բաղչաների պարիսներ ու պատեր են դառնալու այդ եկեղեցիների քարերը։ Ինձ Սփյուռքի հետ կապող մեդիումներ այլևս անհրաժեշտ չեն։ Սա վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքն է, ինքը ասեց 2 տարի առաջ։ Այլևս մեդիումներ ինձ անհրաժեշտ չեն Սփյուռքի հետ զրուցելու համար։ Այդ մեդիումները ինքը նկատի ուներ ձեզ, ավանդական կուսակցություններ, որ տարիներով, տասնամյակներով Սփյուռք եք պահել։ Այդ մեդիումները ինքը նկատի ուներ ձեզ, եկեղեցիներ, որ տարիներ շարունակ Սփյուռք եք պահել։ Այդ մեդիում ասելով ինքը նկատի ուներ ձեզ, դպրոցներ, որ տարիներ շարունակ հայ եք դաստիարակել ու կրտել։ Այդ մեդիումը նկատի ուներ ձեզ, հայրենակցական կազմակերպություններ եւ միություններ, որ տարիներ շարունակ ինչ որ բարեգործական ինչ որ գործեր եք արել։ Այդ մեդիումը նկատի ուներ ձեզ, Հայդատ։ Հայդատ, առաջինը ձեզ նկատի ուներ, որ տարիներով արել եք ու իրանք վերջին 2.5 տարում դուք ինչ անում էիք, հրապարակում էին ու տակը չէին գրում, որ դա Հայդատի կողմից է։ Հայդատի ձեռքբերումն է։ Յուրաքանչյուր կոնգրեսականի ելույթ, յուրաքանչյուր ներկայացուցչական պալատի, յուրաքանչյուր կոնգրեսի որոշում, յուրաքանչյուր ինչ որ փաստաթուղթ որ ընդունվում էր, Հայամետ ներկայացնում ու տակը չէր գրվում, որ դրա տակ կա Հայդատի ջանքն ու եռանդը, տարիների աշխատանքը։ Այդ մեդիում ասելով նկատի ուներ ձեզ նաև հոմ, հայ օգնության միություն, որ տարիներ շարունակ հավաքել եք փողերը, հավաքել եք ու գնացել եք տնետուն ընկած գորգ էիք վաճառում Արցախի, որ Արցախ օգնություն տանեք, որ դպրոց սարքեք։ Այո, հիմա այդ մեդիումները պետք չեն իրան, որովհետև ինքը iPhone-ով էր շփվում մեզանից յուրաքանչյուրի հետ։ Ու լվում էր շատ-շատերի ուղեղները։ Մենք ատում էինք նախկիններին։ Հիմա 1.5 միլիոնը ատում է մյուս 1.5 միլիոնին։ Ոնց ենք ապրելու այս ատելությունով։ Առաջ ատում էինք ինչ որ խունտայի, ինչ որ խմբի։ Հիմա Նիկոլ եկավ ու արեց տենց որ 1.5 միլիոնը Հայաստանի բնակիչ ատում է մյուս 1.5 միլիոնին։ Մի տան մեջ մի եղբայրը ուրիշ ձև է մտածում, մյուս եղբայրը ուրիշ ձև է մտածում։ Սարոյան եղբայրները սարքել։ Հիմա Սփյուռք, ինչի եք նստել տները։ Ինչի չեք ինքնակազմակերպվում։ Օրեկան 3 միտինգի էի գնում։ 3 միտինգ էր կազմակերպվում, ինքնակազմակերպվում։ Պատերազմի օրերին։ Ապրեք, խոնարհվում եմ։ Արեցինք, ինչ կարողացանք արեցինք։ Դավաճանը եկավ ու արեց իր արածը։ Հիմա ինչի եք նստել։ Սերժը իմ աչքի լույսը չի իմ աչքի լույսը, նորից եմ կրկնում հատուկ դեբիլների համար, խոտակեր անասունների համար, ովքեր հանկարծ կփորձեն ինձ որևիցե ինչ-որ մեկի հետ կապել, ես կուսակցական չեմ։ Ես վերջի 20 տարում եթե ինչ-որ մեկի համակրել եմ, մեկի արած աշխատանքների եւ ինչ-որ կուսակցության համակիր եմ եղել, ու դա արել եմ անթակույց, դա եղել են դաշտակները, որովհետեւ եկել եմ ու տեսել եմ թե ինչ հսկայական գործ է արվել այս համայնքում։ Համենայնդեպս այս համայնքը չէր լինի ու առասարակ Սփյուռքը չէր լինի, եթե դրսում չաշխատեր Հայդատը, որը անկախ ինչ օդից ընկած կառույց չի, բնականաբար դաշնակցական է։ Հոմը, որը էլի օդից ընկած կառույց չի, հոմեն ընդմենը, որը էլի օդից ընկած կառույց չի, սրանց բոլորի տակ, բոլորի հետևում, բոլորի թիկունքում դաշնակցական կուսակցությունն է։ Ես համակիր եմ եղել այդ մարդկանց, բայց ես կուսակցական չեմ։ Եվ չեմ լինի կուսակցական։ Ես հայ եմ, ես Սփյուռքա հայ եմ այսօր համարվում, բայց ես երևանցի եմ 7 պորտով։ Հիմա Սփյուռքում ապրող երևանցիներ,
Ինչ եք նստել տանը։ Կարելի է ամերիկանալ եւ անհամաձայնությունը գոնե, բարձրաձայնել այն խոսքերը, որոնք դուք ձեր խոհանոցներում եք այսօր անում։ Այս դրույթները, որ դուք ձեր կանացու ընտանիքի անդամների հետ հեռախոսով ու խոհանոցում ու ձեր բեսեդկաներում եք վարում։ 88 պատգամավորները պետք է իմանան, որ իրանք այլևս անցանկալի անձիկ են Լոս Անջելեսում։ Պետք է իմանան։ Երբ որ գալիս են եւ Ամերիկանայում վիվիշկա քայլում էին, ինձ էլ ժամադրում էին բացառապես Ամերիկանայում հանդիպելու համար։ Նրանցից շատերը վիվիշկայի համար, որովհետեւ իրանք ուզում էին, որ այդ ֆեմը զգան։ Այդ համաժողովրդական սերը զգան։ Իրանք ինձ հրավիրում էին հատուկ Ամերիկանա, որ ամեն երկրորդ անցնողը գար նկարվեր իրանց հետ ու իրանք օրգազմ ապրեին։ Հիմա իրանք պետք է իմանան, որ իրանք Ամերիկանա չեն կարական, իրանք Լոս Անջելեսը չեն կարական, որովհետև մենք սփյուռքահայերս, մենք այստեղ ապրող հայեր տասիբով ենք, իրանք ոտը կջարդենք, որովհետև իրանք չկան արդեն քանի օր է։ Ուր են այդ 88 պատգամավորները։ Ուր է մեր ընկեր Զարե Սինանյանը։ Սփյուռքի անունից ինչի հայտարարություն չես անում, Զարե։ Ես քեզ հարգում եմ, ես քեզ սիրում եմ։ Ես քեզ նվիրված եմ եղել։ Ես քո համար լիքը գործ եմ արել։ Ես քո համար լիքը գործ եմ արել։ Ես օր ու գիշեր, երբ որ դու եկար քաղաքականություն, ես չեմ քնել։ Ես պայքարել եմ, ես ամեն ինչ արել եմ իմ կոմֆորտ զոնայից դուրս։ Ոչ մի բան չեմ ուզել քեզանից։ Ոչ մի բան, մի հատ շնորհակալագիր ես տվել վերջում գալուց։ Ուրիշների համար եմ մենակ ուզել ինչ որ թղթի կտորներ։ Իմ համար ոչ մի բան չեմ ուզել, բայց քո համար որպես ընկեր, որովհետեւ YAN-ով է ազգանունդ վերջանում, YAN։ Իմ համար պատիվ ա եղել, որ Զարե Սինանյանը Երևանցի տղա, 14 տարեկանից Ամերիկայում ապրող Երևանցի տղա, գրագետ, կիրթ, պետք է այստեղ քաղաքապետ դառնա, քաղաքային խորհրդի անդամ դառնա։ Ես քամակս ճղել եմ։ Ու իմ նման լիքը մարդիկ են ճղել քամակները։ Հիմա հայտնվել ես Երևանում, Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար ես։ Սիրում եմ քեզ, հարգում եմ քեզ, քո հետ անդադ կապի մեջ ենք եղել։ Իմ եթերներով։ Հավատացել եմ քո խոսքին։ Հավատացել եմ քո կոչերին, ի տարբերություն վարչապետի անատամ հայտարարություններ չես արել։ Երբ որ Նիկոլը Վիզծուր բանից էր խոսում, կապիտուլյացիայից եւ ցավոտ փոխզիջումներից էր խոսում, այդ օրը ես քո հետ եթերում միացա լայվ ու դու իմ տրամադրությունը բարձրացրեցիր, լիքը հերոստայտողների տրամադրություն բարձրացրեցիր, լավ խոսք ասեցիր, հայի խոսք ասեցիր։ Այնքան լավ խոսք ասեցիր, որ այդ օրը ապրեցրեցիր ինձ։ Ուր ես հիմա։ Տունը ծախել ես տեղ, Լոս Անջելես հետ գալու տեղ չունես, գնացել ես, ուր ես։ Ինչ ես անելու, ոնց ես նայելու իմ աչքերին, իմ։ Ուր եք դեպուտատներ, Արթուր Մանուկյան դերասան, իմ ինստիտուտի ընկեր, շնորհաշատ դերասան, տանձիտ պետք էր քաղաքականությունը, խապես քեզ տարավ Նիկոլը կողեց պարլամենտ, ու կոնոման լիքը մարդկանց, ոնց ես նայելու ընկերներիդ աչքերին, ինչի չես խոսում, ոնց եք դուք ձեր խղճի հետ քնում։ Ես հարց էի տալի լիքը մարդկանց հարուստների, ասում էի ժողովուրդ ոնց եք քնում, երբ որ ձեր հաշվի վրա միլիոններ կա, այդ միլիոններից գոնեմ 2000-ը տվեք։ Որ քնում եք դուք գիտեք, որ դուք միլիոնատեր եք, ոնց եք քնում, փող տվեք։ Հիմա ձեզ եմ հարց ուղղում, փոխում եմ այդ հարցի բանը, որովհետև արդեն всё, փող պետք չի էլ։ Ու չեն տալու էլ փող ոչ մեկ։ Ես չեմ տալու։ Ոնց ես քնում, Արթուր Մանուկյան։ Ծովինար Վարդանյան, ոնց ես քնում։ Գևորգ Վարդանյանի ժոկոյի աղջիկ, Ծովինար Վարդանյան, գրագետ աղջիկ, որով հիանում էի, երբ դու պատանի էիր։ Ոնց ես քնում հիմա։ Հերդ պետականության ակունքներում ա եղել։ Լևոն Տեր-Պետրոսյանի ընտրվելու քեֆը հերդ ա արել։ Ուր է, ինչ եք խոսում ընտանիքում դուք, կայֆ ա։ Թե վախենում ես, ինչից ես վախենում։ Փող լիքը ունես, ամեն ինչ ունես, ինչից ես վախենում։ Որ քոսոտ ամբյոնին չես մոտենալու էլ, քոսոտ։ Իմ ընկերների մեջ լիքը քայլածներ կան։ Իմ ընկերների մեջ լիքը մարդիկ կան, ովքեր անցել են այդ ճանապարհը ու դարել են ինչ-որ բաներ։ Ու տենց չդարան ինչ-որ բաներ։ Չդարան, որտեվ բոբիկ էին, դատարկ էին։ Միգուցե լավ դերասան էին, բայց բոբիկ էին քաղաքականության մեջ։ Որտեվ ամեն անգամ Արթուր քո ելույթը պարլամենտում լսում էի, ամոթուց գեդինն էի մտնում։
Լավ մարդը մասնագիտություն չի, ասել էր Օրբելյանը, մի անգամ ինձ։ Ասես լավ մարդը դա մասնագիտություն չի։ Լավ մարդը կարա լավ մարդ լինի։ Իմ տանձին չի, որ լավ մարդա թե վատ մարդա իմ վիրաբուժը։ Ինձ պետք է որ ինքը պրոֆեսիոնալ լինի, ինձ վիրահատի։ Թե ինքը լավ մարդա թե վատ մարդա։ Հետո ինչ։ Մխիթար Հայրապետյան, ստախոս, ուր ես։ Ուր ես Մխիթար Հայրապետյան։ Ինչ հեքիաթներ ու լոլոներ էիր ինձ պատմում։ Ինչ ծափերով քեզ դիմավորեցինք ստեղ։ Եկար կարևորեցիր Սփյուռքի նախարարության գործառույթները, հանեցիր դրեցիր Աստծո բանի վրա։ Գնացիր ու ոչնչացրեցիր Սփյուռքի նախարարությունը։ Ուր ես Մխիթար Հայրապետյան։ Դու ամենակարևոր քայլողներից, ծրագիրը գծողներից, չգծողներից, ավելի շուտ copy-paste անողներից։ Որտեղ ծրագիրը դուք չեք գծել, դուք եկան խելք չունեք։ Խելք ունեք Արցախը կպահեիք։ Դուք ուղղակի լավ copy-paste արեցիք ամերիկյան ինստիտուտների գծածը ու իրականացրեցիք ձեր դմդմփուերը ու ձեր շերեփները ու չգիտեմ ինչերը։ Դուք լավ copy-paste արեցիք։ Դատարկ սոված ատելությամբ լի ժողովուրդ էր ուղղակի ու դրանից արդից օգտվեցիք։ Օգտվեցիք արդից, որ Սերժ էին ատում մարդիկ։ Բայց խափեցիք վերջում։ Արդից օգտվեցիք, եկաք լավ արեցիք, բայց շենացնեիք։ Դուք սպանել եք, Մխիթար Հայրապետյան, դու սպանել ես իմ աղբոր երեխեքի հույսը։ Դու սպանել ես իմ աղբոր աղջկա հույսը, որը 3 լեզու գիտի, բայց էլ չի ուզում ապրի Հայաստանում։ Իսկ առաջ գալիս էր Ամերիկա ու փախնում էր հետ, որտեղ ասում էր իմ Երևանը, իմ Հայաստանը։ Ինչ ես մտածում հիմա դու Ալեն Սիմոնյան։ Դրա վրա անջատվեց նախորդ լայվս։ Ուր ես։ Ինչի՞ ես խոսում։ Ինչ էի հարցրել քեզ, որ գնացիր ու հանեցիր ընկերների ցանկից 1 տարի առաջ։ Հիմա լայվի այդ 1 տարի առաջվա ինտերվյուն կդնեմ։ Դուք այդ Facebook-ում կռիվ տվողների ու ինքնահաստատվողներից չբարձրացաք Միքայել Վերև։ Դուք ձեր այդ ինչ-որ տարաձայնություն ունեցող հաղորդավարին, լրագրողին գնում եք, հանում եք ընկերների ցանկից, այդ եք դուք։ Էժան։ Ինչա թե հարցրել էի, որ կարմիր Range Rover-ով ես ֆռում Աղքատ քաղաքում, լավ էի արել։ Ու էլի հարցեր էի տվել, լավ էի արել, որտեղ ուղեղ ունեմ։ Բոլորը իրավունք ունեն տալ հարցեր։ Չկա վատ հարց, չկա անխելք ու վատ ու անուղեղ հարց, կա վատ պատասխան։ Յուրաքանչյուր հարցին կարելի է տալ ազնիվ պատասխան, յուրաքանչյուր հարցին կարելի է տալ ճիշտ պատասխան։ Կողխել եք մինչև Հայրապետի խազը, ատելությունը։ Սրբազանի, Պարքև Սրբազանի դեմ են գրում։ Ղարաբաղցիների դեմ են գրում։ Գրում են մնացեք ընդեղ, շատ լավ եղավ, ես ինչ եք անում։ Տնավեր ու տները լքած Ղարաբաղցիները կեսօր ձերբակալել իմացա, ես ինչ եք անում, ով եք դուք։ Այ շան վաստակներ, ով եք դուք։ Դուք Ղարաբաղցի եք ձերբակալում, արցախցի եք կեսօր ձերբակալում հրապարակից։ Տուն չունեն մարդիկ։ Ալեն, տուն չունեն, դու ունես շքեղ, շատ շքեղ տուն, իրանք տուն չունեն։ Նիկոլ, դու ունես շքեղ տուն, իրանք չունեն։ Անուղեղների հավաքածու, կտերը ուտող։ Ինչ-որ բեմադրություններ են անում վատ, դրա համար պետք է ուղղակի պետք է տարական կրթություն ունել, որ հասկանա, որ դա բեմադրություն է, որ զինվորների խոսք են վերցում Հանրապետության հրապարակի մեծ էկրանի վրա պատտում, բայց դուք գեդինը չեք մտնում, մեռակ ձեր ֆեյք զանգերով, հեռախոսազանգերով մեզ կտեր տալ առաջի օրվանից, որ Յանիմ Գետաշեն են վերցում հեսա ռուսները, Շահումյանն բեկալում հեսա ռուսները, ձեր սարկած ֆեյք զանգերներ, որ մեզ թմբիրի մեջ պահենք, էնել հետո պարզվեց, որ ամենավատը առաջի օրն է եղել, ավիրելով, քանդելով եկել են, սպանելով եկել են։ Դուք զանգեր էիք սարքում, ձեր ստուդիաներում ու լցնում էիք մեր ականջները։ Հիմա, վերջացնելով խոսքս, կոչ եմ անում, դիմում եմ իմ սփյուռքահայ ընկերներին, ովքեր ունեն թասիբ, չգիտեմ, դաշնակներ, հնչակներ, ռամկավարներ, չգիտեմ, փնչակներ, չգիտեմ, ինչ-որ լիքը տենց անուններով, ինչ-որ տենց լիքը տենց կառույցներ կա։ Լիքը։ Լոս Անջելեսում որ կողմ նայում ես մի հատ ինչ-որ հայատար, ինչ-որ բան է, սայնա ու ինչ-որ կազմակերպության անուն է, ինչ-որ գրասենյակ է։ Ինքնակազմակերպեք։ Նիկոլը,
պետք է իմանա, որ ինքը Սերժ Սարգսյանի նման գլուխը կախ պետք է մտնի այս երկիր ու այս քաղաք։ Ոնց որ հավաքում եք ու գոռում եք Սերժիկ Դավաճան Հիլտոնի դիմաց։ Եվ որ Սերժը չէր տվել հողերը։ Ես չգիտեմ ինչ քայքերակեր է Սերժը, բայց Սերժի ժամանակ ես Արցախ եմ ունեցել։ Սերժի ժամանակ երբ որ ես գնացել եմ Հայաստան, ես նստել եմ մեքենա ու գնացել եմ Արցախ ու դրա հնարավորությունը ունեցել եմ։ Շուշին մերն ա եղել Սերժի ժամանակ։ Սերժը իմ աչքի լույսը չի, նորից եմ կրկնում անասուն խոտակերների համար։ Բայց Նիկոլի ժամանակ ես չունեմ Արցախ։ Չկա Արցախը, իմ ընկեր արցախցիները ասում են, որ իրանք չեն գնալու Արցախ, չեն գնալու, որտեղ թասիբ ունեն, չեն ուզում գնան Ստեփանակերտ լսեն Շուշիի նամազը, ուտենան սարքված ու Դուբայ սարքած Շուշին, որը կլինի հաստատ տենց։ Հիմա սփյուռքահայ բարեկամներ, պետք է մենք ցույց տանք։ Այնա մեքենայի անցնում բրեն գրած դուխով, այդ դուխովը մեր տունը քանդեց։ Այդ դուխովը հատատ պետք է տարարտար մտցնել հերթով բոլոր այդ հորինողների ոռը։ Ես ուզում եմ, որ վստահ լինեմ, որ իմ հայրենակիցները սփյուռքի խոտակեր չեն եւ ունեն ձայն եւ ունեն բողոքի ձայն։ Ես ուզում եմ ինձ շոուի մաս չզգամ եւ ինձ չզգամ օգտագործված այդ անուղեղների կողմից։ Հեսա շատ արագ կգնա բանը, կամպանյան, հեսա կամպեյնը կսկսեն հակասպյուրք, 44 օր մենք պուպուշ էինք, մինչև էտ մենք դավաճան էինք, հեսա էլի կսկսեն, ես իրավունք ունեմ խոսալու, դու, այ դու որ հիմա նստած ինչ-որ բան ես մտածում, դու իրավունք չունես, որտև ես արած ունեմ, դու չունես։ Ռեպրեսիաներ են անում։ Մի խոսքով, ես չգիտեմ, ես դիմում եմ հիմա, Վիգեն Հովսեփյան, ում անունը որ հիշում եմ, որ այս պահին մտքիս է գալի, Հարութ Մանուկյան, Նորա Հովսեփյան, Հոմ, Հայդատ, Արմեն Սահակյան, ձեր տայներով արած եկավ գցեց քաքի մեջ, քաքի հորը գցեց, ես շիպես աշխատում էիք վալանտիրներ, կոպեկներով, ձեր հաշվին, Օրը 24 ժամ, 20 տարի լուսաբանել եմ ձեր աշխատանքը, 20 տարի Հայդատի աշխատանք եմ լուսաբանել, հիացմունքով, եկավ ոմն ստահակ ու գցեց ջուրը, գցեց քաքահորը, չեք կարողանալու հանեք այդ քաքահորից, ուր եք, ինչի չեք հավաքում, ինչի չեք տալիս ձեր բանը, կարծիքը տեսակետը, չեք բարձրաձայնում, չեք ուղարկում Մեսիջ Հայաստան, կառավարությանը, դաշնակներ, Արայիկ Հարությունյանը պպզել քաքում էր ձեր վրա, դուք այստեղից ասում եք, դե մենք կառավարությանը սատարում ենք, որովհետև նա Հայաստանի Հանրապետության կառավարությունը մեզ համար ցանկացած ոք ով կզբաղեցնի այդ պաշտոնը, դուք ինչ, դուք ուղեղ ունեք, էսի չեք խոսում դուք։ Դուք նման եք այն վեյերներով եւ շլապաներով, ցիլինդրներով, դեկոլտե հակած ինտելիգենցիային, ով տանը նստած սպասում էր, որ հեսա պետք է գան ու իրանց կոտորեն 15 թվին։ Ես ինչ ինտելիգենցիա եք խաղում, ես ինչ եք խաղում, կայֆ է? Ձեր գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին ձերբակալել են, ու դուք լռում եք, ես հիմա դա ոնց հասկանամ? Ես արդեն կասկածներ ունեմ, ոնց հասկանամ դա? Նիկոլին երբ որ ձերբակալեցին, ես 40,000-անոց երթերու միտինգներ էր, ուր եք դուք? Չէի կարա չասեի, դրա համար ուզում եմ, որ բեսեդկաների խոսակցությունները տեղափոխվի հրապարակ, կապ չունի որ հրապարակը, ու կապ չունի, ես պրոբլեմ չունեմ, եթե ժամանակին իմ երկրի խորհրդանիշ, լավ վատ, շատ քիչ, քոր թոփալ, սիրված կամ չսիրված, գնահատված կամ ատված, Սերժ Սարգսյանին պախարակում էիք, գտնելով որ դրա առիթը կա, Ամերիկան պախարակում եք Հայաստանի Հանրապետության խորհրդանիշներից մեկին, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, վանկարկելով Սերժի քեռացիր, Հիլտոնի դիմաց, երբ ներսում նա ճաշկերույթ էր անում պաշտոնյաների հետ։ Հիմա ում եք սպասում, ինչի դուրս չեք գալի, ասեք, որ Նիկոլ Դավաճան։ Ինչի դուրս չեք գալի ու հարցեր բարձրաձայնեք ու պահանջեք այդ հարցերի պատասխանները։ Ես քաղաքական գործիչ չեմ, ես իմ լայվը ու երեկվա իմ լայվը զուտ հարցեր բարձրացնելու համար է։ Ես հարցեր բարձրացնելու իրավունք ունեմ, որոնց պատասխանները չկա։
կան օթում կախված լիքը խոսակցություններ, ինչի չեն պատասխանում այդ հարցին, ինչի է դուրս գայի լայվ եւ մուտիլովք է կանում։ Եվ ասում, որ դասալիկ է զինվորը։ Դասալիկը ինքն է, ցեղով հանդերձ։ Ինչ են խմծրել ձեզ։ Ինչ են խմծրել ձեզ, որ էշի ականջում քնացեք։ Մի խոսքով։ Մեկ էլ այդ սիրում եմ ձեզ, հպարտանում եմ ձեզանով։ Այդ բանը սրտխառնոց առաջացնող դեղահաբի փոխարեն դա կարելի է լսել ու վազել զուգարան ու միանգամից դատարկել ստամոքսը։ Սրտխառնոց առաջացնող։ Ու շատ ուզում ես հետ տաս այդ ֆրազան, միացնում ես, լսում ես ու կարելի է վազել զուգարան ու հետ տալ։ Ինքը սիրում է ձեզ։